Բուժման համար դեղամիջոց ձեռք բերելու համար սուտ խոստում, մարդուն ու բժիշկ ռուսկաբանը մեղադրյալի աթորին է։ Արմնու լրատվականին հայտնի դարձավ, որ Անահիտ Փանոսյանին մեղադրանք է առաջադրվել, որ նա խարդախությամբ ուրիշի գույքը զգալի չափերով հափշտակություն կատարելու դիտավորությամբ օգտագործելով իր պաշտոնական դիրքը, աշխատելով մարդուն ու բժշկական կենտրոնում որպես բժիշկ ու ռուսկաբան, Սևոյանից, Ստեփանյանից, Գնունյանից, Պետրոսյանից, Ավետիսյանից, Ավոյանից, Թոմասյանից, Քարամյանից, Սենեքերիմյանից, Մաթևոսյանից, նրանց հարազատների բուժման համար դեղամիջոց ձեռք բերելու սուտ խոստումով պահանջել և ստացել է զգալի չափի գումար, սակայն հետագայում որևէ գործողություն չի կատարել։